Ընդհանրապես եւ մեր քաղաքականությունների մեջ, երբ որ մենք խոսում ենք բարեվարքության մասին պաշտոնյաների, երբ որ մենք խոսում ենք կոռուպցիայի դեմ պայքարի մասին եւ այլն եւ այլն, բազմաթիվ այլ հարցեր, ես միշտ այն ընկալմանն եմ եղել, որ ոչ մի օրենսդրական լծակ ինքը չի գործի պատշաճ արդյունավետությամբ, եթե մարդու ներսում չկա հավատ Աստծու նկատմամբ, որովհետեւ ըստ էության Աստված է այն սահմանը, որը մեզնից յուրաքանչյուրը ունի, եթե Աստված Աստծու նկատմամբ հավատ չկա, այդ թերևս ինքը մեզ դարձնում է, չեմ ուզում ասել սանձարձակ, բայց ազատ։ Չէ, ազատը վատ չի։ Ես օրինակ ազատության ջատագով եմ, բայց այլ բան է ազատը, այլ բան է անաստվածը։ Ես օրինակ ազատությունն էլ աստվածատուր եմ համարում, որովհետև այնուամենայնիվ ազատությունը ինչ է, որ մենք ընտրություն պիտի կատարենք եւ ունենք ընտրություն, ունենք ընտրություն։ Ի վերջո, եթե չեմ սխալվում, 31-րդ Սաղմոսի մեջ է, երբ որ ասում է՝ մի եղեք ձիերի եւ ջորիների պես, որոնք գիտակցություն չունեն, սանձով ու պախուրցով պետք է նրանց կզակը ճմլել, այսինքն մարդու կզակը պետք չի սանձով ու պախուրցով ճմլել, եթե նա հավատ ունի։